Բարևսիրելի քույրեր, եղբայրներ, աստու սուրբ հոգին մեր վրա լինի, թե խոսողի եւ թե լսողներիս վրա, որ կարողանանք հասկանանք աստու խոսքը, որ մեզ համար սնունդ եւ կյանք լինի, Հիսուսի անունով, ամեն։ Այսօրվա մեր պատգամը հիմնված է Մաթեոսի ավետարան 14-րդ գլուխ 22-ից մինչև 33 համարները։ Ինչպես տեսնում ենք, աշխարհը այսօր փոթորկված է, սիրելիներս, ոչ միայն մեր աշխարհը, այլ ամբողջ աշխարհը, ոչ միայն մեր Հայաստանը, տեսնում ենք, որ ամբողջ աշխարհը փոթորկված է։ Եվ այստեղ Հիսուսը խոսում է փոթորկների մասին, աշակերտներն են, որ փոթորիկի մեջ են անցնում, կկարդանք և ընթացքում խոսքին կանդրադառնանք։ Եվ Հիսուսը շուտով իր աշակերտներին ստիպեց, որ նավը մտնեն և իրանից առաջ անցնեն այն կողմը, մինչև որ ինքն այն ժողովուրդներին արձակե։ Եվ երբ որ ժողովուրդներին արձակեց, վեր ելավ Սարը առանձին աղոթք անելու, և երբ որ իրիկուն եղավ, միայն ինքն էր այնտեղ, բայց նավն արդեն ծովի մեջ մեջտեղն էր և ալեկոծվում էր, որովհետև քամին ներհակ էր։ Այսօր պատմությունը այնպիսին է, որ Հիսուսը ժողովուրդի հետ, աշակերտների հետ ափին էին, նախքանես այդ մեծ հրաշն էր տեր կատարել, որ 5,000 հոգու 2 ձուկով 5 հացով կշտացրել էր և 12 կողով էլ մնացել էր։ Աշակերտները այս ամենը տեսնելով և ժողովուրդը նույնպես ուզում էին, որ Հիսուսին թագավոր հրճակեն։ Աշակերտներն էլ նույնպես նույն մտածումներն ունեին, սիրելիներս, որտեղ որ մարդը սկզբից առաջնահերթը իր միտքը, իր տեսանելի դաշտն է։ Աշակերտները մտածում էին, ինչ լավ է Հիսուսի հետ, շրջում են, հրաշներ են անում, իրանց ուտելիքը կա, փառք աստու, առողջ են, ու հենց այդքանով ուզում էին, որ բավարարվեին, ինչպես որ ժողովուրդը, բայց ստե Հիսուսը չէր եկել, որ միայն շրջեր, միայն հրաշներ կատարեր, Հիսուսի աստվածային նպատակը այն էր, որ ինքը գար, որ չարչարվեր, մեռներ, հարություն առներ և փրկություն պարգևեր ժողովուրդին։ Տեսնում ենք, որ ստե հակասությունը առաջանում աստու կամքի, աստու ծրագրի և ժողովուրդի և առաքյալների ծրագրի մեջ։ Եվ Հիսուսը, որովհետև չէր ուզում աշակերտները նույն մտածումների մեջ մնան, նույն այդ ընթացքի մեջ մնան, իրանց ասում է, ստիպեց գնան ծով, ինքը ուզած, որ իր աշակերտներին հեռացնի այդ մտածելակերպից, այդ ամբոխի մտածելակերպից։ Հիսուսը ուզում է, որ իր եկեղեցին էլ նույն իր աստվածային ծրագրին հետևի և ոչ թե այն ինչ որ աշխարհ նահարամցնում, սիրելիներս։ Ուրեմն աշակերտները դուրս ելան ծով և քամին հակառակ էր գալիս, քամին, որ հակառակ է լինում փոթորիկը բարձրանում, ալիքները բարձրանում, և սկսեցին տարապել այդ փոթորկի հետ։ Մենք էլ, սիրելիներս, մենք մեր կյանքում տեսնում ենք, որ երբեմն փոթորիկներ են գալիս, երբեմն բաներ է պատահում, որ մենք մտածում ենք, Տեր, ինչու պիտի այսպես լինի։ Օրինակ ես ինքս իմ կյանքում ասեմ, որ մտածում եմ, ոնց կարելի, ամեն ամուսնանում են, լավ է, ուրախ են, երջանիկ են, ամեն ինչ ստացվում է, բայց իմ ծամար ինչու է ձև չի, Տեր, ես չի հասկանում, ինչու է ձև չի, ես էլ ուրիշների նման ամուսնացել եմ, ուզում եմ ուրախանամ, ուզում եմ բախտավոր եմ, ուզում եմ իմ տունս իմ ունենամ, ինչու այդպես չի, չեմ հասկանում։ Եվ մենք շատերս մեր կյանքում չենք հասկանում այդ փոթորիկները ինչու են գալիս, բայց այդ փոթորիկները մեզի տանում են, որ մեզի բան սովորեցնեն, սիրելիներս։ Մենք հասկանում ենք, որ այս փոթորիկները, այս հակառակությունները երկու բանի համար է կատարվում։ Մեկ, որ մեզ արթնացնի, ինչպես այդ ալիքները խփում էին նավակին և նավակը տեղաշարժ էր լինում, այս ամեն բաները, որ մեր կյանքում պատահում է, ոնց որ ապտակ լինի մեր երեսին, որ մենք արթնանանք։ Ոմանք մեկ ապտակով են արթնանում, ոմանք քանի ապտակից, ոմանք էլ մա թեթև կանչելուց, նայած մարդի ունակության, մարդու հավատքին, մարդու միջավայրին, մարդու իմացածից, ամեն մեկս մի կերպ ենք արթնանում, բայց Աստված խոսում է մեզի
այդ ամեն ինչի միջից, որ մենք արթնանանք, որ զգաստանանք, որ տեսնենք որտեղ ենք, ինչ է կատարվում մեր շուրջը եւ մենք ինչ ենք անում։ Եվ երկրորդ նպատակը Իրան տեսնելն է, ինչպես որ աշակերտներին կկարդամ այս համարը, բայց նավն արդեն ծովի մեջտեղն էր եւ ալեկոծվում էր, որովհետեւ քամին ներհակ էր, եւ գիշերի 4-րդ պահին Հիսուսը ծովի վրա գնալով նրանց մոտ եկավ, եւ աշակերտներն, երբ որ տեսան նրան ծովի վրա գնալիս, շփոթվեցան եւ ասեցին, թե աչքի երևույթ բան է, եւ վախից աղաղակեցին։ Եվ Հիսուսը շուտով խոսեց նրանց հետ եւ ասեց. «Քաջ եղեք, ես եմ, մի վախենա»։ Ուրեմն, այս ամեն այդ ալեկոծությունը, այդ ամեն այդ փոթորիկը դրա համար էր, որ իրանք Հիսուսին տեսնեին։ Առաջ տեսան չճանաչեցին, միշտեր պիտի առաջի հերթին ճանաչեին Հիսուսներ, որտեղ իրանք երկար ժամանակ իրա հետ քայլեր էին, նստել էին, վեր էին գցել, ճաշել էին, բայց էլի վախեցան, ասան իսկապես դու ես, մենք էլ մեր կյանքում սիրելիներս, մեր հավատքի կյանքում, թե կուզ Աստված տարբեր ձևերի մեր կյանքերում գործում է, բայց փոթորիկների ժամանակ շփոթվում ենք, ասում ենք ուր է Աստված, բայց Աստված մեր կողքին է, մենք ենք շփոթված չենք տեսնում, Աստված ուզում է մենք արթնանանք, զգաստանանք, հանգստանանք, որ տեսնենք մեր շուրջը ինչ է կատարվում, երբ որ փոթորիկ է, երբ որ քամի է, երբ որ մշուշոտ է, խավար է, մենք չենք կարողանում ու ճիշտ տեսնենք մեր միջավայրը, մեր ինչը կատարվում մեզ հետ, եւ այդ շփոթության մեջ մենք սխալ որոշումներ, սխալ քայլեր, սխալ գործեր, սխալ խոսքեր ենք ասում, որ հետո զղջում ենք։ Տերն ասում է հանգստացեք։ Այս ամեն ինչի միջով, որ մարդը անցնում է, ամեն ինչի մեջ նպատակ կա սիրելիներս, որ մենք արթնանանք եւ հանգստանանք, տեսնենք, որ Տերը մեր կողքին է։ Այդ շփոթությունից դուրս գանք եւ աշակերտների հետ ինչ էր կատարվում, սիրելիներս, աշակերտները արդեն ոնց որ Հիսուսի հրաշքները իրանց համար սովորական էր դարձել։ Իրանք էլ երթում էին, քայլում էին, բժշկում էին, դևեր էին հանում, արդեն ոնց որ Հիսուսին հենց այդպես որ կար պատկերացնում էին, իր աստվածային կողմը չէին տեսնում Հիսուսինը, եւ Աստված ուզում էր, որ իրանք արթնանան, ոչ միայն նրանց տեսանելի դաշտը տեսնեն, այլ անտեսանելին, եւ նույնը Աստված այսօր մեզանից է պահանջում, որ մեր տեսածը միայն մեր աչքի տեսածը չի, կամի անտեսանելի, աներևույթ դաշտ, որ Տերը թե տեսանելի եւ թե անտեսանելի, թե երևելի եւ թե աներևույթ դաշտի Տերն է, եւ ամեն բան իր կոնտրոլի, իր ձեռքի մեջ է, ղեկը Աստու ձեռքի մեջ է։ Այնքան մենք Աստված մեզի բարիքներ ա տալիս, շնորհներ ա տալիս, այնքան մեզ համար հրաշքներ ա կատարում, գիտեք մեր մոտեցումը ոնց է, ես մատ լավ բան պատկերացում լսեցիմ, ասում են մարդիկ ոմանք նման են կատուի, կատուն ասում է ես ինչ լավն եմ, իմ Տերս ինձի հասնում է, ես շատ լավն եմ, որ Տերս ինձի ուտելիք է տալի, ինձի շոյում է, բայց շունը ասում է իմ Տերս ինչ լավն է, որ ինձի ուտելիք է տալիս, ինձի պահում է։ Մենք էլ այդ նույն ձևով, մենք երբ որ Աստված մեր կյանքի մեջ գործում է, հրաշքներ անում, բժշկություններ անում, մեզի առատորեն օրհնում է, կարծում ենք մեզանից է, մենք շատ լավն ենք, մենք շատ բարի ենք, մենք շատ արժանի ենք այս ամեն բարիքներին ու հրաշքներին, եւ փառքը չենք տալիս Աստծուն։ Բայց հավատարիմը նա է, որ հասկանում է, որ այն ինչ որ ունի, այն ինչ որ Աստված գործում է, այդ Աստվածային ձեռքն է, որ մեզի օրհնում է, մեզ պահում է, մեզ բժշկում է եւ մեզ կյանք է տալիս։ Տեսնենք մենք մեր կյանքում իսկապես ումին նման ենք։ Տեսնենք, որ փոթորիկների մեջ մենք ումի հետևից ենք ման գալիս։ Ման են գալիս Հիսուսին տեսնենք, թե ման են գալիս ալիքները տեսնենք, որքան մեծ են։ Մենք սովորություն ենք արել մեր կյանքում, որ մեր Աստուն, ասենք, մեր դժվարություններն են մեզ, միշտ մեր դժվարություններին, մեր փոթորիկներին պիտի ասենք, մեր Աստվածն է մեծ։ Ամեն։ Մենք աչքերը հառում ենք մեր փոթորիկին, միշտ պիտի նայենք Աստուն, տեսնենք մեր կողքը։ Այդ շփոթության մեջ մենք չենք տեսնում, մենք կարծում ենք մենակ եւ լքված ենք։ Սատանան այդ է ուզում մեզանից, որ մենք մեզ մենակ, լքված զգանք եւ խորտակվենք։
Բայց Աստված ուզում է կանգնած է մեր կողքին, որ անմիջապես մեր ձեռքը բռնի, ինչպես Պետրոսը, երբ որ նայավ, ասավ, Տեր, դու ես, ասաց, այո, ես եմ, ասաց, Ալի մոտ, եւ ջուրի վրա քայլելով գնաց Տերոշ մոտ, բայց ասում է, երբ նայեց Ալիքին, սկսեց ընկղմվել, եւ այն ժամանակ էլ արդեն հասկացել էր, որ ամեն բան Աստու կոնտրոլի մեջ, Աստու ձեռքերի մեջ է, չշփոթվեց, ասավ, Տեր, փրկիր ինձ, եւ Տեր ձեռքը երկարացրեց եւ Պետրոսի ձեռքը բռնեց կանգնեց. Աստված այդ է ուզում մեր փոթորիկների մեջ, մենք այն ինչ որ տեսնում ենք մեր անձնական կյանքի մեջ եւ մեր ազգի կյանքի մեջ, այս ամեն փոթորիկները կա, որ Տեր ցույց տա, որ ինքը պատրաստ մեր կողին կանգնած է. Ինքը պատրաստ է մեր ձեռքը բռնի, բայց արդյոք մենք էլ պատրաստ ենք, որ իրան կանչենք, արդյոք վստահում ենք, արդյոք այս ամեն փոթորիկների մեջ մենք իրան տեսնում ենք, թե շփոթված ալիքներին ենք նայում, վախեցած, եւ Աստված ասում է, քաջ եղեք, ես եմ, մի վախենաք. Աստված աշակերտներին ասում, Աստված մեզ ասում, քաջ եղեք, մի վախենակ, ես եմ։ Ես եմ, ես եմ, ինչ է նշանակում, սիրելիներս, երբ որ Աստված մեր կողքինա, երբ որ ամենազոր Տերը մեր կողքինա, մենք վախենալու պատճառ չունենք։ Եվ պիտի վստահենք եւ ձեռքներս երկարացնենք իր երկարած ձեռքով, ինքը անմիջապես մեր կողքին է։ Չհավատանք սատանային, որ ասում է, դուք մենակ եք, դուք խորտակված եք, դուք արդեն ոչնչանալու եզրին եք։ Ձեռքներս պիտի երկարացնենք Աստծուն։ Սաղմոս 46:10 Դա դարեցեք եւ ճանաչեցեք, որ ես եմ Աստված, բարձր կլինեմ հեթանոսների մեջ, բարձր կլինեմ երկրի վրա։ Դա դարեցեք եւ ճանաչեք։ Փոթորիկի մեջ ասում է, ես եմ։ Դա դարեցեք, որ ճանաչեք, որ ես եմ Աստված։ Արդյոք Աստված ուզում է մենք խորտակվենք։ Իհարկե ոչ, ինքը իր կյանքն է տվել մեզ համար, ինքը ուզում է մենք ապրենք, բայց ուզում է ինքը, որ մենք իրան ճանաչենք։ Մենք ինչու չենք ուզում իրան ճանաչենք, ինչու ժողովուրդը եւ անգամ աշակերտները որպես մեծ երկրային թագավորին ուզում իրան հրճակեին, որովհետեւ տենց լավ է, չէ՞, ոչ զղջալ կա, ոչ ապաշխարություն կա, ոչ մեղ կա, ոչ պատիժ կա, ոչ մահ կա, հանգիստ իրանց համար տենց ուտենք, խմեն, ման կգան, հրաշներ կանեն, արդեն ոնց որ աշակերտներն էլ են այդպես սովորություն արել, մենք էլ երևի այդ ենք, Աստու խոսքը էտ ասում, մենք սովորություն ենք դարձրել, որ տեսանելի դաշտում Աստուն ուզենանք թագավոր, միշտ էր Աստված ուզում է, որ անտեսանելի երկնային թագավոր լինի մեզ համար, սիրելի քույրս ու եղբայրս, եւ այդ հավատքը պահանջում եւ հանգստանալ է պահանջում, ասում է, դա դարեք, դա դարեք նայեք ձեր խնդիրներին, ձեր դժվարություններին, ձեր ֆինանսականին, երկրի խնդիրներին, ես եմ, ես եմ, ես եմ ձեր կողին կանգնած, ճանաչեք ով կա ձեր կողքին, եւ այն ժամանակ չեք վախենա, ինչպես աշակերտները, երբ որ տեսան Հիսուսի իրանց կողքինա, ուժեղացան, էլ չվախեցան, երբ որ Հիսուսը մտավ իրանց նավ, հանգստացան, փոթորիկն էլ հանգստացավ, այսօր մեր կյանքի փոթորիկներն էլ այն ժամանակ կհանգստանա, որ մենք Աստու ձեռքը բռնենք եւ ինքը գա մեր նավակի մեջ, ինքը գա մեր կյանքի մեջ, ինքը գա մեր ժողովրդի մեջ, ինքը գա մեր ազգի մեջ, սիրելիներս, այս ամեն փոթորիկների մեջով, չէ մեր անձնական կյանքում, թե մեր ազգային կյանքում, բոլորը դրա համար է, որ մենք ճանաչենք, որ ինքն է մեր Տերը, մեր Աստվածը եւ մեր Փրկիչը։ Երեմիայի ողբերը 3-րդ գլուխ 26 համարը, լավ է հուսալ եւ սպասել լրրությունով Տերոջ Փրկությանը։ Լավ է հուսալ ու սպասել լրրությունով Տերոջ Փրկությանը։ Տերոջ հուսալ ու Փրկությանը սպասել, այսինքն ինչ։ Ռոմացիս 8:28-29-ն ասում, բայց գիտենք, որ Աստուն սիրողներին ամեն բաները գործակից են լինում դեպի բարի նրանց, որ
նախասահմանելովը կանչված են, որովհետև նրանց, որ առաջուց ճանաչեց, առաջուց է սահմանեց իր որդու պատկերին կերպարանակից լինելու, որ նա Անդրանիկ լինի շատ եղբայրների մեջ։ Այստեղ ինչ ասում Աստու խոսքը։ Ասում է, առաջուց ճանաչեց, Հիսուս իր աշակերտներին գիտեր, հիշում եք Նաթանայելին ասավ, ես կտեսել եմ ծառի տակ նստած։ Տերը ինքը ճանաչում է իր եկեղեցին, մեկ առ մեկիս, ինչպես որ իր աշակերտներին, ինքը առաջուց մեզ ճանաչեց, բայց մնացել է, որ մենք էլ իրեն ճանաչենք, ամեն ճանաչել երկկողմանի է լինում, չէ, ես չեմ կարող ասեմ, Մարինեին ճանաչում եմ, այդ լրիվ չի, պետք է ինքն էլ ինձ ճանաչի, այդ երկկողմանի հարաբերությունը Աստու հետ։ Մնում է, որ մենք ճանաչենք Աստուն, և այս ամեն փոթորիկները, ամեն խնդիրները պատճառ են դառնում, որ մենք ճանաչենք Աստուն, երբ որ մարդ մենակ է լինում իր դժվարությունների, իր փոթորիկների մեջ։ Եվ երկրորդը, ասում է, նա Անդրանիկ լինի շատ եղբայրների մեջ։ Աստված ուզում է, որ մենք փրկվենք, մենք ճանաչենք իրեն, ինչպես որ առաջ ինքն է ճանաչել մեզ, և մենք Անդրանիկը լինենք մեր ընտանիքի մեջ, մեր հարազատների մեջ, մեր բարեկամների մեջ, մեր հարևանների մեջ, և մեր ազգի մեջ, և ամբողջ աշխարհում։ Մենք իր Անդրանիկն ենք, ինչպես որ եկեղեցին, ինչպես որ մեր ազգը, միթե մենք չենք ասում առաջի ազգն ենք աշխարհում, որ քրիստոնեությունը որպես պետություն ընդունել ենք, պետական ընդունել ենք, մենք իր Անդրանիկ ազգն ենք, ազգերի մեջ անդրանեկություն ունենք, սիրելիներս, և այդ մեծ առավելություն և պատիվ է մեզ համար։ Մենք պետք է ուրիշների օրհնության և փրկության ճանապարհը բացենք, ցույց տանք, որպես անհատ, որպես անձ և որպես ազգ և ժողովուրդ։ Սա Աստու կամքն է։ Սպասել լրությունով ու հուսալ, այսինքն ընդունենք, որ մենք մեղավոր ենք, դարձի գանք, ընդունենք մեր մեղքերը, մեր սխալները, և Աստուծո ներողություն խնդրենք, խոնարհվենք Աստու առաջ, որ Աստված մեզ բարձրացնի։ Աստու զորավոր ձեռքերի մեջ խոնարհվենք, որ Աստված ժամանակին մեզ բարձրացնի։ Շատ նեղություններ, փոթորիկներ մեր կյանքերի մեջ մեզ խոնարհեցնելու համար, մեր կոտոշները կոտրելու համար, Աստուն հնազանդեցնելու համար։ Ինչպես կարելի ասել, մեր ազգին էլ նույն բանն է պատահում այս օրերին։ Այս ամենը կարող ենք նույն մասշտաբով մեր ազգի վրա նայենք, մեր հպարտությունը, մեր դատարկախոսությունը։ Եվ ընդունենք Աստու եկած այդ փոթորիկները, որովհետև վերջը դեպի բարին է լինում մեզ համար։ Այդ փոթորիկները մեր ցանկություններից է առաջանում, աշակերտներն էլ փոթորիկի մեջ էին, որտեղ արդեն աշխարհի հետ մեկ են դառնում, ուզում են իրանք էլ Հիսուսը մենակ հենց այդ աշխարհային մակարտակով իրանց թագավորը լինի, իրանց ցանկությունը արդեն դեպի աշխարհ էր գնում, արդյոք մեր ցանկությունն էլ այդպես չի։ Մենք էլ չենք Աստուն միայն մեր հաճույքի, մեր հարմարության, մեր առողջության, մեր ապահովության ուզում, համար ուզում, հենց այդ աստիճանի Աստված մեզ համար բավական է, Աստված այդ է ուզում մեզանից, որպես իրա եկեղեցին, որպես իրա ժողովուրդը, իհարկե ոչ, Աստված ուզում է իրեն ճանաչենք, այնպես որ ինքն է Աստված, ինքն է Աստու որդին և ամեն ինչի տերն ու արարիչը։ Հակապոս 1:14 ասում է, բայց ամեն մեկը փորձվում է բուն իր ցանկությունից է հրապուրված ու խաբված։ Բայց Աստված ինչ է անում, Աստված էս ամեն մեր ցանկություններով դեպի փոթորիկ, դեպի մեղ գնացած մեզ այդ փոթորիկների մեջի ձեռքը երկարացնում է մեզ բռնի, մի տեղ, որ արդեն մենք ենք մնում և Աստված, էլ ուրիշ ոչ ոք, մենք նայում ենք, տեսնում ենք մեր կյանքի, մեր դժվարությունների մեջ, էլ ուրիշ մարդ չկա մեզի օգնելու, ոչ ոք չկա, մնում ենք մենք և Աստված, ինչպես որ հիվանդը գնում է բժիշկի, չէ, հիվանդը գնում է իր հիվանդությունն է պատմում, բժիշկն էլ իր դայգնոզն է տալիս, և մնում է, որ հիվանդը վստահի բժիշկին և այդ դեղերին որ տվել է, որ բժշկվի։ Հիվանդը չի ատում բժշկի կաբինետում սկսում ձեն, ձուն հանել, խելոք նստում է մինչև իրա հերթը գա։ Ինչի, որտև գիտի բժիշկ է տրոպեին ուրիշ հիվանդով է զբաղված։
Մենք էլ աստու ներկայության մեջ պետք է լրրությունով, խոնարհությունով, մեր մեղքերը ընդունելով, դարձի գալով, խոնարհությունով, ասենք, Տեր, մենք արժանի ենք։ Մենք ավելի վատին ենք արժանի։ Որովհետև մենք մեղանչել ենք, մեղք ենք գործը։ Ընդունենք մեր փոթորիկները, մեր մեղքերի արդյունքը եւ այդ ազդեցությունը մեր կյանքերի մեջ եւ խոնարհվենք Աստու ձեռքի տակ, դարձի գանք, մեղա գանք, ապաշխարենք եւ Տերը մեզի կբժշկի։ Ինչպես որ մենք եթում ենք բժշկի մոտ, ասում ենք մեր խնդիրները, մենք էլ գնանք Աստու մոտ եւ մեր խնդիրները ասենք, մեղա գանք եւ Տերը մեզի բուժի։ Այդ է ճանապարհը սիրելիներս։ Եվ հուսալ։ Եվ հուսալ։ Ասում ենք սպասել լրրությունով եւ հուսալ։ Հուսալը ի՞նչ է։ Հուսալն է նա, որ մենք գիտենք, որ Աստված մեզ սիրում է։ Մենք գիտենք, որ այդ ամեն նեղություններից նպատակը չի ուզում Աստված մենք խորտակվենք։ Աստված պատրաստ կանգնած է ձեռքը երկարած։ Մենք մենակ չենք, բայց մենք պիտի հասկանանք եւ վստահենք Աստու սիրոն եւ Աստու ողորմածության։ Աստված ուզում է մենք փրկվենք, չի ուզում մենք կոտորվենք, սպանվենք։ Մի հատ լավ բան պատմեմ, Ռաֆիկ ամուսինս է պատմում, ուրեմն մի օր պիկնիկ են գնացել, ինքը հեռու է գնում, իր պապեն իրան ասում է, որ հեռու չգնաս իմ աչքիսս, այսինքն իմ աչքիս առաջ լինես, քեզ տեսնեմ։ Ռաֆիկը հեռու է գնում, հետո ման են գալիս ճարում են, իր պապեն գոտին հանում է, մեկ քանի հատ խփում է իրան, հետո ինչ է ասում, ասում է, ջանում են, այսինքն կյանքս, մի թե չեմ ասում հեռու մի գնա, թե ասում է, կյանքս թե խփում է, այսինքն այդ ձևը Աստված ուզում է մենք չկորենք, ուզում է իր աչքի առաջ լինենք, ինքը սիրելով է մեզի պատժում դաստիարակում, ու ասում է, հետո գոտին կտրտեց ու թալեց։ Հետո մեր Աստվածը, մեր հայրը, եթե մեր երկրավոր հայրերը մեզ սիրելով իրանց իմացածի ձևով մեզ պատժում են, որպեսզի մենք չկորենք, որքան ավելի մեր երկնավոր հայրը իրավունք ունի մեզի դաստիարակելու։ Ասում են, Երանի ձեզի, եթե ձեզի որդի համարի ու դաստիարակի։ Մենք ուրիշի զավակին չենք դաստիարակում։ Ամեն մարդ իր երեխին է դաստիարակում, բայց ասում է երանի նրան, որ Աստված իրան կդաստիարակի իր իսկական որդու նման։ Հիշում եք Իսրայել ազգի պատմությունը անապատում, պատկերացրեք Իսրայել ազգը անապատում, դիմասները կարմիր ծովը, այն մյուս կողմը փառավոնի զորքը, որ եկել է իրան ջարդի, ու ասես, որ հանգիստ մնա, լրիր, Աստված քեզ հետ է։ Թեկուզ Աստված իրանց հետ էր, ասում է, ամպյո սունով ու կրակի սունով, սերեկ ու գիշեր Իսրայելի մեջ էր, բայց այդ մարդիկ ոնց կարող էին հանգիստ մնային, երբ որ տեսնում են դիմացը մահա, այն հետևը մահա, բայց միայն վստահելով Աստուն, ասում է, հանգիստ կացեք և մի վախեցեք, ես ձեզ հետ եմ։ Ինչու, որովհետև Աստված անտեսանելի դաշտում է գործում, Իսրայելը չէր տեսնում ոչինչ, տեսնում էր ծովը և տեսնում էր փառավոնի զորքը, բայց չէր տեսնում, որ Աստված կարմիր ծովի հատակում այդ մասենները, այդ փոշ, այդ հողը, այդ ջուրը տեղափոխում է, շարժում է, որ արդեն կգան, որ տեսանելի կդառնան, կարմիր ծովը կճեղքվի։ Աստված գործում է, սիրելիներ, մենք չենք տեսնում այդ ավազները կարմիր ծովի հատակում շարժվում են, ջուրը ճեղքվում է, որ մինչև որ այդ կարմիր ծովը ճեղքվի, որ Իսրայելի համար ճանապարհ բացվի։ Այսօր էլ նույնը մեզ համար, սիրելի քույրերս ու եղբայրներս, Աստված մեր կյանքում գործում է, որ մեզ փրկի և մեզ ազատի և մեզ տանի դեպի ավետյաց երկիր, դեպի փրկություն, մեր անձնական կյանքի մեջ և մեր ազգի հոգևոր կյանքի մեջ էլ նույնն է կատարվում։ Ես մտածեցիմ, Տեր, ես ոնց է, ես շատ դժվար բաներ եմ ասում իրականում, ես ինքս ամեն ինչ ապրել եմ իմ կյանքիս մեջ, իմ փոթորիկներիս մեջ, մարդիկ են եղել, մարդ մտածում է, շատ մեկեր կան, կօգնեն, բայց տեսնում ես բարեկամդ, որ իրան բարեկամ ես համարում, ինքը ուրախանում է քո նեղության վրա, քո նեղության ժամանակ, քո փոթորիկի ժամանակ
սկսում ես ճանաչել քո ընկերդ եւ քո բարեկամդ, քո թշնամիդ եւ քո հարազատդ։ Սկսում ես զանազանել, երբ որ հանգստանում ես, սկսում ես ամեն բան լավ տեսնես, որով է քո թշնամին եւ ով է քո բարեկամը։ Եվ ես էլ տեսա։ Եվ հասավ այնտեղ, որ այն մարդիկ մի օր դերոշ հասացին, տերիմ, ոնց կարելի է, այն մարդիկ, որ պիտի իմ կողքին լինեն, իմ դիմաց են, ոնց կարելի է, տերն ասաց, ես եմ քո ընկերը, ես եմ քո բարեկամը, սա իրական ճշմարիտ պատմություն է, սիրելի քույրս ու եղբայրս, որ ձեզ համար պատմում եմ, այսօր ամեն մեկս կարիք ունենք, որ հասկանանք ով է մեր ընկերը, ով է մեր բարեկամը, ով է մեր թշնամին, ով է մեր փրկիչը։ Եվ կարծում եմ, որ այս ամեն ինչի միջով, որ մեր ազգն էլ անցավ, արդեն մենք ամենս գիտենք։ Եթե մեծ մասշտաբով նայենք, եղեռնը, ցեղասպանությունը ոչ ոք մեզ չօգնեց։ Ցեղասպանության ժամանակ ես ինքս եւ միգուցե շատերս մտածել ենք, որ մարդիկ տեղյակ չեն էլ է։ Անապատի անկյունում մի բան պատահել աշխարհ չի իմացել, բայց իմացանք, թե ոչ, հիմա ես դարում, որ ամեն րոպե, ամեն աշխարհ, ամեն ինչից լուր ունի, էլի նույնը կատարվեց, մենք մեր պատասխանը ստացանք, եւ 44 օրյա պատերազմի ժամանակ էլ նույնպես սիրելի ներս, ոչ ոք մեր կողքին չէր, մենք մենակ ենք, մենք եւ մեր Աստվածը։ Արդյոք հրաշ չէր 44 օր պատերազմել մի հատ փոքր երկիր հին զենքերով աշխարհի ամենահզոր զորքերի հետ, այդ հրաշ չէր, իհարկե հրաշ էր, Տեր մեզ պահեց, բայց մենք մենակ ենք, մենք եւ Աստված, ինչպես մեր անձնական փոթորիկների ու պայքարների մեջ։ Կամ հետո 9 ամիս Արցախը շրջապատված էր, բլոկադայի մեջ էր, ով օգնեց, ոչ ոք, մենք էինք եւ մեր Աստվածը, ամենը խոսքից են կոմ չգնացին, ոչ ոք ձեռք չմեկնեց, մենք մենակ էինք այդ փոթորիկի մեջ, մենք եւ Աստված, 9 ամիս, եւ 9 ամիսը երեխա է ծնվում, մի հատ կյանքը ստեղծվում, եւ մեր ժողովուրդը այդ 9 ամսվա մեջ իմացավ խավարից գար դեպի լույս աշխարհ, ինչպես որ մարդն է ծնվում, մեր ժողովուրդը իմացավ, որ ով է իր ընկերը, ով է իր թշնամին եւ ով է իր փրկիչը, այս սուտի փրկիչները բացահայտվեցին, եւ Տերս ամեն ինչի միջով մեզ հասկացրեց, որ մենք հասկանանք ով է Տերը, ով է փրկիչը, և սուտի փրկիչների հետևից չգնանք։ Բայց Տերը ինչ է ասում, Աստու խոսքն ասում է, այս աշխարհի իշխանները ոչով չճանաչես, քանզի եթե ճանաչած լինեին Տերոջը, չէին խաչի, Փառքի Տերոջը չէին խաչի, աշխարհը մտածում էր մեզ կործանում է, մարդիկ կարծում էին ինձ կործանում են, բայց չգիտեին, որ իմ մեջ ինչ է կատարվում, իմ մեջ, այդ փոթորիկի մեջ ես Աստուն եմ գտնում, կենթանի Աստուն, որ մարդին այն ժամանակ, որ մենակ է իր նեղությունների մեջ, իր ձեռքը բռնում է, եւ ասում է, ես եմ, մի վախենա, այսօր էլ նույնը մեր ազգին է ասում, մենք հասկանանք, ով է մեր փրկիչը, եւ ինքը ասում է, ես եմ, մի վախենա։ Եվ ես ամենը, ես այս պատգամը պատրաստելուց ապրել եմ, սիրելիներս, իսկապես հիշել եմ եւ համեմատել եմ, եւ շատ ինձ համար դժվար էր, Տեր, իսկապես ես ամեն ինչ կատարվում է, ես ամեն ինչ պատահում է մեր անձնական կյանքում, ես ինքս հասկացել եմ, որ այդ ինձ փրկությունը բերե, այդ ամեն փոթորիկները փրկությունը բերե, ես երբ հիշում եմ իմ ճանապարհ, անցած ճանապարհս, փառք եմ տալիս Աստծուն, փառք եմ տալիս Աստուն այդ նեղությունների համար, այդ մարդկանց համար, որ նեղություն են տվել, այն լացերի համար, որ լացել եմ, ինչու, որովհետև գտել եմ ճշմարիտ Աստուն, եւ իսկապես կարժի, սիրելի քույրս ու եղբայրս, այս ամեն ինչի միջով, որ մենք անցնում ենք, նպատակ կա,
Եվ նպատակը Աստուն ճանաչելն է։ Ինքը մեզ ճանաչում է, բայց մենք էլ պիտի իրան ճանաչենք։ Եվ այսպես աղոթում եմ եւ շատ ծանր էր, իսկապես ծանր էր։ Ու մտածում եմ, Տեր, ես ինչ ասեմ։ Ես ինչ ասեմ իմ քույր եղբայրներիս։ Ասաց, Ահիա, Ահիա, ասեմ, Տեր, ես ինչ ես ասում, ես չեմ հասկանում։ Եվ իմացամ, եբրայերեն բառը, ես եբրայերեն չգիտեմ, իրականությունն եմ պատմում սիրելիներս, այն ինչա, որ ինձ հետ կատարվել է։ Ես գնացիմ Google search արամ ու եբրայերեն իմացամ, որ ես հայա բայի միտքն ա տալիս, որ եթե Աստված Աստու մասին ուրիշն է խոսում, մենք ենք խոսում Աստու մասին, ասում ենք Յահովե, Յահովե, եբրայերեն բառով, բայց երբ որ Աստված ինքն է իրան ասում, ասում է Ահիա, եբրայերեն Ահիա, եւ Տեր ինձ ասաց Ահիա, այդ ես եմ, ես եմ ձեզ հետ խոսում, Ահիան է խոսում ձեզ հետ։ Ելիս երրորդ գլխում, եւ Աստված ասեց Մովսեսին, ես եմ, որ եմ, եւ ասաց, այսպես ասիր Իսրայելի որդիներին, ինձ Էմը ուղարկեց ձեզ մոտ։ Աստված է խոսում, սիրելիներս, Էմն է խոսում, ես եմ, մի վախեցեք, Փոթորիկի մեջ իր աշակերտներին ասում, մի վախեցեք, ես եմ։ Այն երկնքի ու երկնքի երկրի ստեղծողն է խոսում, այն, որ ամեն ինչ նրանով եղավ եւ առանց նրա ոչինչ չեղավ, որ եղավ, Տերը խոսում է մեզ հետ, Ահիա, ես եմ։ Եվ Ելից գրքում 16 համարում ասում է, արդար եւ այսելություն արի ձեզ եւ Եգիպտոսի մեջ ձեր քաշածը տեսա։ Տեր տեսնում ա մեր գլխի նեկածը, մեր քաշածը, մեր ազգինը, մեր անձնական կյանքինը, սիրելիներս։ Եվ համար 9-րդ ասում ա, Իսրայելի որդիների աղաղակը ինձ մոտ է հասել եւ տեսա այն հարստահարությունը, որ եգիպտացիք անում են նրանց։ Տերը տեսնում ա։ Ամեն ինչ Աստու զորության մեջ է, Աստու աչքերի առաջ է, Աստու կոնտրոլի մեջ է։ Միայն թե ինքն ուզում է մենք իր իսկական աշակերտը լինենք, ոչ թե միայն մեր տեսածի պես Աստուն ուզենանք, այլ անտեսանելի դաշտում էլ, այլ այնպես, ինչպես Աստված ինքն է ուզում, որ ինքը առաջինը լինի մեզ համար։ 10 պատվիրանների մեջ ես միշտ մտածում եմ, ինչու Աստված ասե, սիրիր քո Աստուդ քո ամեն սրտով, հոգով եւ էությունովդ եւ Աստուդ անունը զուր մի տար։ Ես միշտ մտածում եմ, ինչու հետո ասում, մի շնացիր, մի գողացիր։ Ինչու? Որովհետեւ եթե Աստված չլինի քո առաջինը, Աստված չլինի քո միակը, Աստված չլինի քո ընտրյալը, դու մնացած ամեն մեղքերի մեջ էլ կգնես։ Շատ հանգիստ։ Որովհետև եթե Աստու սերը եւ Աստու երկյուղը մեր մեջ չլինի, արդեն ամեն բան հեշտ ու հանգիստ կլինի։ Հեշտ էլ սուտ կխոսենք, հեշտ էլ գերթվենք, կգողանանք էլ, կշնանանք էլ եւ ամեն չարություն էլ կանենք։ Եվ Տերը ուզում է, որ ինքը լինի առաջինը եւ միակը մեզ համար, ինչպես որ մենք իր համար այդպես ենք սիրելիներս։ Եվ նույնպես մեր ազգը, մենք ամեն անգամ հպարտանում ենք, մենք առաջին ազգն ենք, որ ընդունել ենք պետական Հիսուսին։ Լավ ենք արել, բայց Տերն ուզում է մեզ ճանաչենք, մենք ճանաչենք իրեն։ Մեր ազգը էս ամեն ինչի միջով, որ անցնում է դրա համար, որ մենք ոտի կանգնենք եւ մենք առաջինը լինենք, իր անդրանիկը լինենք իրապես եւ իսկապես, ինչպես որ աշակերտները այն երկնային զորությունը տեսան, այն իր ամեն թե աշխարհիկ, թե երկրային, թե երկնային այդ Աստված Աստուն ճանաչեցին։ Տերն էլ ուզում է մենք ամբողջովին իրան ճանաչանք, եւ այն ժամանակ ինքը, երբ որ գա մեր նավի մեջ, երբ որ ինքը լինի մեր նավի կապիտանը, մեր նավի ղեկը տանք իր ձեռքը, այն ժամանակ փոթորիկները կհանդարտվեն, թե մեր կյանքում եւ թե մեր ազգի կյանքում։ Եվ իմ նավիս ղեկը մե ես տվամ Աստուծ Տերը։ Ես հասկացամ, որ այդ ամեն ինչը դեպի բարին ա դարձնում Աստված։ Եվ փառք եմ տալիս Աստուն,
Եվ ամենս ամեն ինչում պիտի փարթանք Աստծուն։ Եվ անգամ մեր նեղությունների մեջ Տերը մեզ հետ խոսում եւ պատրաստ է մեր կողքին հանդարտվենք եւ ճանաչենք որ նա է Աստված ամեն ինչ իր ձեռքումն է եւ ոչինչ իր համար նորություն չի եւ ինչպես աշակերտները երբ որ Հիսուսն եկավ իրանց նավակի մեջ ասան իսկապես որ դու ես Աստու որդի Տեր ուզում ենք ճանաչենք որ ինքն է Աստու որդին Եվ այն ժամանակ մեր փոթորիկները կհանդարտվեն եւ մենք կլինենք Հիսուսի իսկական աշակերտները եւ կարող ենք այդ օրհնություն լինենք մենք մեր կյանքում, մեր ընտանիքի, մեր շրջապատի եւ մեր ազգը կարող է օրհնություն լինի ուրիշ ազգերի համար։ Էլ ինչ որ Աստուծո ծրագիրն է եւ մենք բոլորս ընդանում ենք այդ ուղությամբ Հիսուսի անունով։ Ամեն։